Մամուլունուրը շրջանակում գորազգության քերը Հայաստանում անշարժ դուք են ձեռքբերում Հայաստանի հարաբերության տարածքում ինչ ասեք մենք տվյալ այս չունենք Եվ խոսքը նաև հենց մասնավորապես Արագածոտի մարզի համայնքների մասին է Շնորհակալություն հարցի համար։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության իրավական կարգավորումները եւ մասնավորապես գույքի ձեռքբերելու վերաբերյալ կարգավորումները այնպիսին են, որ Հայաստանի Հանրապետությունում անշարժ գույքը կարող են ձեռքբերել ոչ գյուղատնտեսական նշանակության անշարժ գույք կարող են ձեռքբերել ցանկացած պետության քաղաքացիներ։ Եվ տվյալների վերաբերյալ լրատվականից ես բազմաթիվ անգամ հարցումներ եմ ստացել, որոնց մենք պատասխանել ենք։ Եթե չեմ սխալվում, 2000 այսինքն իրավունքների գրանցման կետից սկսված մինչև այսօր մենք ունեցել ենք ընդամենը 72 միավորեր, չեմ հիշում հիմա թվերը անգիր, 72 միավորեր, որ գնվել էր Թուրքիայի քաղաքացիների կողմից եւ դրանք մեծ մասը դրանց բնակարաններ էին, մի հատվածը հասարակական ինչ որ փոքր օբյեկտներ եւ այլ եւ այլ, այսինքն մենք այստեղ որևէ խնդիր չենք տեսնում։ Իրավունքների գրանցման կետից սկսած երևի 2002 թվականից, եթե չեմ սխալվում, հա։ Բայց նույնիսկ մենք չենք կարող, չէ՞, գնալանք Բաքվում անշարժ գույք ձեռքբերել։ Ուրեմն տեսեք, դուք Թուրքիայի հարցնում, հիմա փոխում եք խոսքը Ադրբեջանին, դրանք ուրեմն տեսեք, Ադրբեջանի քաղաքացիները, երբ որ Հայաստանի Հանրապետությունում գույք են ձեռքբերում, իրենք ունենում են ճափորդական անձնագրեր։ Այսինքն որևէ այլ քաղաքացի չի գալիս իր այն անձնագրով Հայաստանի Հանրապետությունում այդ գույքը ձեռքբերում։ Ինքը մեզ մոտ ստանում է համապատասխան ճամփորդական անձնագիր, այդ ճամփորդական անձնագիրը ստանալու պրոցեդուրայի ընթացքում այդ բոլոր ձեր մտավախությունները փառատվում են, որովհետև եթե ունի ճամփորդական անձնագիր, դա նշանակում է, որ ամեն ինչ կոպիտացված տեղը տեղին է։ Եվ ինքը գալիս է այստեղ եւ ձեռք է բերում համապատասխան անշարժ գույք։ Մտավախություն էստեղ, եթե չեմ սխալվում, Ադրբեջանի քաղաքացիները, ովքեր որ ունեն Հայաստանի ճամփորդական անձնագիր, 5 կամ 6 հոգի էին, ովքեր դա անձնագրի մի այլ տարատեսակ է, ես հիմա չեմ կարող այդ հարցին ձեր մեկնաբանություն տամ, որովհետև մեր դաշտից դա դուրս է, ես ճամփորդական անձնագիրը ինքը ինչ լիազորություններով է տրվում կամ ինչ իրավակարգավորումներով, սա վերաբերյալ հիմա չեմ կարող մեկնաբանել։ Այսինքն 5 անշարժ գույք էլ ադրբեջանցիներ Ադրբեջան։ Եթե չեմ սխալվում, տեսեք, դուք հիմա այս կոնկրետ թվեր եք հարցնում, ես անգիր չեմ հիշում, պատասխանել եմ ձեզ։ Դուք ասացիք 2002 թվականից մինչև այսօր ներկայացրեք։ Դա էլ, ասում եմ, իրավունքների գրանցման սկզբնակետից սկսած։ Շատ լավ, երևի դուք վերլուծություն եք ունենակ։ Հիմնականում կարող եք ասել ակտիվությունը Ադրբեջանի Թուրքիայի քաղաքացիների կողմից որ տարիներին է եղել այսինքն։ Ժորժ ջան, ախր այստեղ ընդհանրապես մտավախություն չկա, որովհետև այս ամբողջ պրոցեդուրայում 2017 թվական, օրինակ, չգիտեմ, կարող է մի քանի հատ բնակարան ձեռքբերած լինի 2018-ին, 2010-ին, այտենց իսկ հիմա երեք հազգանեք ավելի շատ մտավախությունը արդյոք վերջին շրջանում ավելացել։ Չկա այտենց բան, ժողովուրդ ջան, բացարձակ նման բան գոյություն չունի, այդ թվերն էլ մենք ձեզ պատասխանել ենք, թե որ տարուն լրատվականներից երևի եթե չեմ սխալվում, մի 10 հարցում ստացել ենք։ Իսկ մենք բանկում ճամփորդական անձնագրով կարող ենք անշարժ գույք։ Ժողովուրդ ջան, դա արդեն ոնց որ ասում է հարցը, չէ, մեզ դա իմ գերատեսչությանը, իմ ղեկավարած գերատեսչությանը ընդհանրապես դա չի վերաբերվում, դա արդեն ոստիկանության անձնագրային վարչությանը վերաբերում, խնդրում եմ իրենցից ճշտել։ Պան Թոմասյան եւ վերջին շրջանում վարչակալական պայմանները, բնակարանների գները բարձրացել են, կմեկնաբանեք ինչքանով է բարձրացել եւ Ուկրաինայից Ռուսաստանից քաղաքացիներ այստեղ բնակարաններ անշարժ գույք ձեռքբերել են թե ոչ։ Տեսեք, շուկան ինքը ինքնակարգավորվող, ասենց ասած, օրգանիզմ է եւ մենք չունենք որևէ գործիք շուկայի վրա գնի կամ չգիտեմ վարձակալության գնի վրա ազդելու։ Համապատասխանաբար գոյություն ունի առաջարկ եւ պահանջարկ։ Եթե առաջարկը ու պահանջարկը գոյություն ունի, շուկան ավտոմատ ինքը իր գները թելադրում է։ Այս պայմանագրությամբ չունեմ հաշվետվություն ձեռքիս տակ, որովհետեւ վերջ 3 շաբաթ հարցակորդի մեջ եմ գտնվել։ Եթե հետաքրքրում է գրավոր հարցում արեք, մենք կոնկրետ կնշենք, թե քանի վարձակալության պայմանագիր է կնքվել եւ եթե կնքվելու գրանցվել է մեզ մոտ, այդ տվյալները մեզ մոտ պահպանվում են։ Իսկ գները բնակարանների։ Ես դրա վերաբերյալ էլ եմ ասում, 3 շաբաթվա կտրվածքով լինելով արձակուրդում, մամուլից եմ տեղեկացել, որ գները բարձրացել է, բայց որպես այդպիսին պաշտոնական որևէ փաստաթուղթ դեռևս չեմ ուսումնասիրել։ Որևէ վերահսկողական
սեփական այսպես լծակ գործարի քիչ ունի։ Ինչի վերաբերյալ։ Գների հետ կապված, այսինքն առանց բնական է որ շուկայում առաջարկ պահանջարկի սկսում ձևավորվում, բայց այն ամենայնիվ դա կարող է այսպես խելագարության աստիճանի, հա, ասեն, այսինքն եթե չվերահսկվի։ Իսկ ոնց եք պատկերացնում օրինակ բնակարանի վարձակալության տրամադրման վերահսկողությունը։ Եթե բնակարանը իմ սեփականությունն է, կներեք, եթե բնակարանը իմ սեփականությունն է, ես ցանկանում 200 000 դրամով վարձակալության տալ այդ բնակարանը։ Ենթադրենք իմ դիմացի սուբյեկտն էլ ցանկանում է վարձակալել։ Եթե ինքը ցանկություն ունի 200 000 դրամով վարձակալել, ինքը կվարձակալի, եթե ոչ ոչ։ Եթե ինչ որ մեխանիզմ կարող եք առաջարկել վերահսկողության մասով, խնդրեմ, բայց կարծում եմ, որ այդտեղ կադաստրի կոմիտեն վերահսկողության որևէ ֆունկցիա եւ գործառույթ ունենալու կարիք չունի։ Շուկան ինքը ավտոմատ կարգավորում է իր առաջարկ եւ պահանջարկի հաշվին։ Կներեք մի հարց եմ կարելի արձակուրդի օրերին մամուլը գրել էր, որ դուք պետի համայնքում աջակցել եք Ես հենց այդպես էլ կմեկնաբանեմ, ես 3 շաբաթ գտնվել եմ Վեդիում, եղել եմ փոքր Վեդի համայնքում, իմ բնակավայրում, իմ ծննդավայրում, այսպես ասված, եւ այնտեղ համապատասխանաբար աջակցել եմ, որպեսզի Գարիկ Սարգսյանը կարողանա հաղթանակ տոնել եւ դա հաջողվել է։ Այսինքն դուք չեք համարում պաշտոնականի ազգը։ Ես արտակուրտի մեջ եմ գտնվել, իսկ կներեք ինչ փարչարաշահման մասին է խոսքը։ Եթե ես արտակուրտի մեջ եմ, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի անում եմ այն բոլոր իմ ցանկությունները, որոնք որ դուք որպես ազատ քաղաքացի կարողանում եք իրականացնել։ Փոքր Վեդիում, այո։ Այո։